Ես որոշումը կայացվել է այն նախ ռազմական իրավիճակի վերլուծության արդյունքում եւ այն մարդկանց գնահատականի եւ նրանց լսելու արդյունքում ովքեր ամենաշատն են դիրապետում ռազմական իրավիճակին ովքեր ամենաշատն են դիրապետում ռազմական իրավիճակին մենք պետք է հասկանանք մի բան որ ըստ էության մեր փառապանց բանակը այսօր կռվել է ահաբեկիչների ՆԱՏՕ-ի երկրորդ բանակի եւ Ադրբեջանի դեմ